Գիտեմ, ես գիտեմ սպասել, գիտեմ համբերել, գիտեմ ցավացող տեղերը բոլոր, փոքրիկ ակնարկով անցավ դարձնել, գիտեմ նկատել ամեն ինչ, ու չնկատող հայացք ընդունել, ասես ոչինչ էլ չեմ տեսել երբեք, գիտեմ գաղտնիքներ պահել իմ հոգու, գիտեմ լքվածին ինչպես մոտենա, գիտեմ երբ խոսեմ ու լռեմ ինչքան, գիտեմ ում համար ինչ կայլի գնամ, գիտեմ հանդուրժել, գիտեմ փաղակշել, գիտեմ հայացքով ինչպես ջերմացնել այն մարդկանց, որոնց կյանքս էլ կտամ, գիտեմ խնամել, հարգանք մատուցել, գիտեմ նվիրվել ես ան մնացորդ, առանց մի պահանջ, առանց հատուցման, ատել էլ գիտեմ, գիտեմ եւ ներել, ներելուց հետո բարին կամենալ, գիտեմ մոռանալ ու երես թեքել, թեկած երեսս երբեք շուրջ չտալ, հանգուցված տարբեր հանգույցներ բացել, որ ճամփաները չհատվեն հանկարծ, գիտեմ աղոթել սրտանց ու ամբար, գիտեմ աղոթքս ինչպես մատուցեմ, որ դառնա ծխվող խունկի պես մի բան ու երկինք հասնի, գիտեմ ընկնողին ինչպես բարձրացնեմ ու անիծողին ինչպես վերացնեմ, գիտեմ իմ բախտին ոնց վերաբերվեմ, որ ուղիներս հարթվեն անձայն, գիտեմ պայքարել ուզածից հասնել, հասնելուց հետո ձգտել վարձունքի, դժվար ճամփաներ լուր հաղթահարել, գիտեմ նվաճել, գիտեմ մոռանալ ու փակած դուռս երբեք չբանալ, ու երանի թե այն մարդկանց կողքիս, որոնք ինձ համար թանկ են, հարազատ, որոնց կյանքով եմ ապրում աշխարում, իմ գիտեցածի կեսի չափ, ինձ գիտակցաբար ու մեղմ մոտենան, ու ինձ հասկանան, ու գետ մի րոպե հոգեվիճակիս ընկերը դառնան։